Այր ջան, բարև բոլորիդ։ Այսօր 2025 թվականի հոկտեմբերի 1-ն է։ Բայց այս վիդեոն ոնց նայում եմ, նայելու եք ամսի 2-ին։ Մենք նորից ստեղ ենք Հիսուսի արձանի մոտ, քիչ առաջ քանդակագործն էլ նայեց, չափսերը վերցրեց, մի խոսքով սկսում ենք աշխատանքները ու վերջնաժամկետն էլ ըստ քանդակագործի երևի ամիս ու կես, 2 ամիս ամենաշատը նոյեմբերի մեջ, երևի սենց երևում է, լուսով էլ էիք ուզում նկարել, առանձին տենց լուսով նկարած վիդեոն ևս կտեղադրվի սրա հետ միաժամանակ, միասին կտեսնեք։ Ու մի խոսքով, քարով ամեն ինչով դեռ մենակ Հիսուսի արձանի վերականգնման համար, ես հələ չեմ ասում այս կողքերը, այսենց որ ասել ենք սարքվի սիրուն, նաև աստիճանները, հեսա էդ էլ կտեսնեք, աստիճաններն էլ սարքվի, սիրունացվի ու ընդհանուր արձանը բերվի տեսքի։ Հեսա ընդհանուրը այսենց, բայց դե դեռ աշխատելու ենք մենակ հենց կոնկրետ արձանի վրա, որպեսզի վերականգնենք իր նախնական հին տեսքը։ Ու հայր ջան, ոնց ասել էի, որ բոլորիդ աջակցության կարիքը լինելու է, հիմա կա, քարով, աշխատանքով ու ամեն ինչով մեզ հենց վաղվանից կարանք աշխատանքները սկսենք, անհրաժեշտ է 500,000 դրամ։ Ինձ թվում է մեծ գումար չի ու շատ արագ այդ միասին կարանք հավաքենք։ Ես կխնդրեմ նաև մեր հաշվի համարները տեղադրեն այս վիդեոյին կից, որպեսզի կարողանաք ում որ տարբերակով հարմար է փոխանցումները անեք, հայր ջան։ Կարծում եմ մենք վաղվանից էլ կարանք սկսենք ու մի նայեք չափին, ով ոնց ինչքան կարողանում է, ինձ թվում է շատ արագ այդ գումարը կհավաքվի, էլի։ Ու հավաքվելուց հետո արդեն չեմ կարծում օրեր տևի, 1000-ա, 5000-ա, 10-ա, ոնց է, շատ արագ կհավաքվի։ Ու հենց վաղվանից էլ արդեն կանցնենք գործի։ Թերևս էս էր, ուզում էի ասեի, որ քանդակագործը գտնվեց, տաղանդաշատ փորձառու քանդակագործը, ով ասեց, որ ամենաշատը, նու հաշվի առնելով նաև որոշ իր արդեն ունեցած գործեր, ամենաշատը ամիս ու կես, 2 ամսից վերջնական տեսքը կարաք տեսնեք։ Այսքանը, հայր ջան։ Լավ մնաք, Աստված օրհնի բոլորիդ բարձր սիրով ու ճշմարտությամբ։ Սիրելի հայրենակիցներ, հետևեք մեզ հետևյալ հարթակներում՝ Telegram, Լույսի բանակի պաշտոնական և Կարեն Արայանի անձնական ալիքներին, YouTube, Լույսի բանակի լրատվական և Կարեն Արայանի պաշտոնական ալիքներին, Լույսի բանակի գործունեությանը, Սիրուս ջոկատներին և Վերածննդի շարժմանը ֆինանսապես աջակցելու համար Իդրամ, ID Bank, Inecobank, Սբերբանկ և PayPal։ Շնորհակալ ենք բոլոր մեր գաղափարակիցներին և աջակիցներին։ Բարձրյալն օրհնի յուրաքանչյուրիդ։